հատուկ պահպանվող տարածքներում ազգային պարկ դիցուք, Սևանի ազգային պարկ։ Երկար աստիկներ, կան շատ աստիկներ եւ գումարներ են հատկացվում, որոնց արդյունքում գլխավոր անտառագետը, բուսաբանը, չգիտեմ, այն մեկը, այն մեկը, այն մեկը, դրա արդյունքում մոնիտորինգ անի եւ փորձի իրավիճակը ներկայացնի լիազոր մարմնի շրջակա միջավայրին, նախարարությանը։ Դուք թողել եք ձեր կարևոր գործառույթները, ես էլ նոր գնացել եմ գյուղ, ձերից ձեր երանոցից մինչև ծովակի հատված ոտքով քայլել եմ, մեկ ծառ չեք տնկել, ընկեր, մեկ ծառ։ Մեկ ծառ չեք տնկել, բայց ձեր խոստումների մեջ ազգային պարկի եւ հատուկ պահպանվող տարածքներուն այնքան մեծ բաներ էիք խոստանում, բերել եք մի հատ լիազորություն, պարեկը, էկոպարեկը, որը որ դասընթաց անց, թե իր պահակությունն անի, թե մոնիտորինգ անցկացնի։ Էկոպարեկին ավելի լուրջ գործառույթ պետք է տաս, որպեսզի կարողանա ավելի արդյունավետ հսկել։ Դուք էկոպարեկների ինստիտուտը քանի տոկոսով եք համալրել ձեր աստիկները, թափուր տեղերը։ Սրանից բերեք խոսենք։ Բերեք կարևոր հարցերից խոսենք, որոնց ձեր առաջնային ծրագրերում էր։ Եկավ, որ էկոպարեկների ինստիտուտը պետք է կայանար մեկ տարում, չկարողացաք էդի կյանքի կոչել, 2 տարի ժամկետ ուզեցիք։ Հիմա ես խնդրում եմ, ասեք, քանի աստիկ կա։